Բարև բոլորին, ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Dixtyle YouTube-յան ալիքում ու այսօր ձեր համար մի հատ հետաքրքիր բան եմ որոշել անենք։ Այսօր մենք թռնելու ենք ներքև տարբեր 4 տեսակի բլոկների վրա, տեսնենք որը մեզ կպահի, որը չէ։ Այնտեղ էլ տենում եք շատ կարևոր բան ա գրած, անպայման դուք էլ արեք, լայք դրեք, բաժանորդագրվեք, գնացինք։ Իսկ եթե ուզում եք սերիաները դուրս գան, պետք է լայքերը, բան, այն վիդեոյի տակ, նախորդ վիդեոյի տակ լիքը լայք հավաքվի։ Գնացինք։ Առաջինը թռնում ենք խոտի տուկերի վրա։ Էսի էս լրիվ չտարավ, բայց էլի տարավ կյանք մեզանից։ Անսանք, հիմա մահանում ենք, ելնում ենք վերև ու ընկնում ենք բատուտի վրա։ Բատուտը ոնց տենում եք ոչ մի տեսակի կյանք մեզանից չի տանում։ Ահա, այստեղ էլ ենք մահանում, որ բարձրանանք վերև։ Հիմա երրորդ տեսակի համար, հա, էսա, երրորդ տեղից բարձրանալու համար նայեք ինչ ենք անում։ Էսի մեղրի բլոկի վրա ենք արդեն թռնում։ Չէ, մեղրի բլոկի վրա մահացանք, ոնց տենում ենք, մեղրի բլոկ, այսինքն ոչ մի կերպ մեզ չի կարող պահի։ Ահա։ Ահա, հիմա պետք է թռնենք 50 մետր, 50 բլոկ բարձրությունից ենք թռնում, մոռացա ձեզ ասեմ։ Հա, 50 բլոկ բարձրությունից ենք թռնում։ Հիմա էլ եկեք թռնենք բրդի վրեն։ Չէ, բուրդն էլ ոնց տենում եք, էլի մեզ չի կարողացավ պահել։ Հիմա եկեք էլ գնանք, արա, ծուռ թռա։ Ահա։ Այսենց գնում ենք։ Եկեք մի քիչ խոսանք, տենենք ինչ կա, ինչ բանը, դուք ընդհանրապես էս ալիքի ոնց եք վերաբերվում, ինչ ես պատմեմ երկու բան։ Ուրեմն ալիքում էսա շուտով դուրս են գալու, բացի Minecraft-ից, երևի Granny 2-ն էլ կարենք խաղանք էլի, Granny 2-ը երևի խաղանք, հետո էլ չգիտեմ, եթե դուք հետաքրքիր մտքեր ունեք, ես Free Fire էլ եմ խաղում, եթե կուզենաք նկարեմ, ասեմ YouTube, այդ պետք է այս վիդեոյի կոմերում գրեք, ու մինչև չհասնենք այս ալիքով 100 բաժանորդի, ես երևի Free Fire-ը չեմ գցի, Granny կարող է գցեմ մինչև 100 բաժանորդը, շատ կուզենայի, որ մինչև ամառվա վերջ մենք այս ալիքով ունենանք 100 բաժանորդ, այդ շատ լավ կլիներ։ Դե այսօրվա համար այսքանն ենք, ոնց որ տեսակ պատրաստ է։ Հուսով ձեզ դուր եկավ էս մեր վիդեոն։ Հա, եթե ուզում եք, ժողովուրդ ջան, ես կարամ ձեզ մոդեր էլ գցեմ Minecraft-ի մեջ ու ձեզ ցույց տամ։ Եթե տենց վիդեոներ էլ կուզենաք, անպայման գրեք կոմենտներում։ Այսօրվա համար ես չեմ ասում, որտեվ այսօր կարող է մի վիդեո էլ դուրս գա, էլի շորս չէ էլի, բայց նենց կարող է մի վիդեո էլ դուրս գա։ Այսօրվա համար այսքանն եմ պատրաստել, ժողովուրդ ջան, անպայման դրեք լայքերն ու բաժանորդագրվեք ալիքին, էս տենում եք ինչ ա գրած, մի րոպե բարձրանանք վերևից, էլի ձեզ ցույց տամ ու այսօրվա վիդեոն մեր այսքանով ավարտենք։ Ահա։ Այսօրվա վիդեոն էլ եկեք մենք այսքանով։ Հա, ժողովուրդ ջան, մոռացա ասեմ, այսօր իմ Minecraft-ի սկինով չեմ, ոնց տեսնում եք, այսօր Steve-ի սկինով եմ, որովհետև Minecraft-ը միամիտ մոտիցս ինչ-ինչ պատճառներով ջնջվեց ու տենց էլի մի հատ է, սենց մահացանք։ Եկեք տենանք սենց կարանք գոնե թռնենք մի հատ բատուտի վրեն։ Օ, կրավատի չի արա, բատուտի։ Չի լինում, դժվար է։ Եկեք հետ թռնենք։ Արա, էս ուր թռանք։ Քամին մեզ ուրիշ տեղ ա տանում։ Լավ, եկեք, ժողովուրդ ջան, արդեն շատ ձգձգվեց այս մեր վիդեոն։ Պահեցինք սենց։ Ու այսօրվա համար այսքան էի պատրաստել, ոնց տեսաք, հաջողություն ձեզ, եթե իհարկե էլ ուրիշ վիդեո դուրս չգա։ Բայց ամեն ինչ կանեմ, որ դուրս գա։